Ռուս-ուկրաինական զարգացումների համատեքստում Վրաստանի դերակատարումն ու քայլերը ոչ միանշանակարձագանք ստացան։ Պատրամիջոցների նկատմամբ ոչ բարոյական դիրքորոշման համար անհապաղ հետ են կանչում Վրաստանի դեսպանին։ Այս մասին ավելի վաղ հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի։ Վրացագետը նշում է Ուկրաինայի նախագահի այս քայլին պաշտոնական Թբիլիսին արձագանքումը հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկրի նախագահը ապա տերազմական իրավիճակում է գտնվում։ Եվ այդ քայլի մեկնաբանությունը ապա տերազմից հետո միայն որիսկ այս բարդ վիճակում երբ որ դից գիտենք դիվանագիտության մեջ դեսպան հետ կանչելը եւ մեղադրելու որ դեսպանը ինչ որ մի բան չի կարողացել անել, բառացի չէ, որ ամեն ինչ չի որ դեսպանից դեսպան է կախված, այլ երկիրը որտեղ ինքը աշխատում է, պետ, պետք է հակված լինի ինչ որ բան անելու կամ չանելու Ֆիզիկական անձանց նկատմամբ քաղաքականացված падրա միջոցներ վրաստանը իր հերթին չի նախաձեռնել։ Վրացագետը նկատում է այս հանգամանքն է հիմք հանդիսացել հիմնական քննարկումների համար։ Միջազգային падրա միջոցները, որոնք ռուսաստանի նկատմամբ ընդունված են, ինքը չի խուսափելու, հա, ինքը հետևելու է падրա միջոցներին։ Որիշ հարցը, որ ֆիզիկական անձանց նկատմամբ քաղաքականացված падրա միջոցներ ինքը իր հերթին չի նախաձեռնել։ Ռուսաստան-Վրաստան բարդ հարաբերությունների ֆոնին կան տնտեսական հարաբերություններ երկու երկրների միջև։ Մասնագետը նշում է կապետություններ, որոնց այս համատեքստում ճունեն ռիսկեր, ինչ որ տަންտեսության համար շատ կարևոր է։ Տուրիզմի մասով, ամեն ինչով, հա, կապված են էներգետիկայով։ Ոստի այս պարագայում այսպիսի ոչ անզգուշ քայլերը կարող են մերեն հակառակ էֆեկտի, երբ որ հակառակ, հա, Ռուսաստանի կողմից հակա-պաժամիջոցների ֆոնին իրենք կտուժեն, ինչը եւ վարչապետը ասեց։ Խաղաղագետը megenabանում է իրավիճակը բարթացրել է Վրաստանին դիմությունը։ Պարզ է, որ բոլոր այդ պաժամիջոցները, որոնք հնովացել որ վրաստանը չի կարող խուսափել կամ չ կ, դրանց շրջանակներից դուրս գա։ Ոստի կա էս, հա, ֆոնը, բայց բարձացրեց իրավիճակը անդիմությունը, որը այդ մի հայտարարությունը վարչապետի ձևափոխեց, կիսա ճշմարտության եւ ֆեյքերի միջոցով ստեղծեց մի իրավիճակ Եվ որ իրենց մամուլով իրենց մամուլի հետ կապված նաև արտահոսք ապավովեցին դեպի եվրոպական-ամերիկական մամուլ, նաև հայկական դիրույթում կար այդ տպավորությունը շատերmost ստերցել էր, որ պրոռուսական է դարձել այսօր ուիշխանությունը Վրաստանին եւ չի կարարվում պատժամիջոցներ։ Հիշեցնենք ավելի վաղ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել էր, որ երկիրը չի միանա Ռուսաստանի դեմ արևմուտքի սահմանած ֆինանսական ու տնտեսական պատժամիջոցներին։ Զարա Ղազարյան, Մկրտիջ Ոսկանյան, Իրան լուրեր։